Դեռ որոշված չէ, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև մաքսակետ կլինի թե ոչ։ Լրագրողների հետ զրույցում այսօր հայտարարեց Պետդումայի ԱՊՀ Եվրասիական ինտեգրացիայի եւ հայրենակիցների հարցերով հանձնաժողովի փոխնախագահ Օլեգ Լեբեդևը։ Եվրասիական տնտեսական միության պայմանագրի վավերացումից հետո 2015-ին կհավաքվեն արտգործնախարարները, կառավարության ղեկավարները եւ կքննարկեն այդ հարցը։ Министров иностранных дел, главы правительств Евразийского экономического союза это будут обсуждать после ратификации уже договора в новом наступающем 2015 году. Я понимаю, что это вопрос не решен. Можно так сказать, да. Հայ եւ ռուս պաշտոնյաներն այսօր հավաքվել էին քննարկելու Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության հարցը։ Շփվում էին բացառապես ռուսերենով։ Քննարկմանը падգամավորներից միայն հանրապետականներ էին մասնակցում։ Մենք չենք մոռացել, որ Հայաստանում պետական լեզուն հայերենն է, ասաց քննարկման մասնակիցներից խորհրդարանի նախկին падգամավոր Արամ Սաֆարյանը։ Ռուսերեն շփվեցին ժամանակի սղության պատճառով։ Այսօրվա քննարկման ժամանակ էլ չշրջանցվեց հայ երիտասարդների շրջանում ռուսերենի վատ իմացության թեման։ Հարցը հայ-ռուսական միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի համանախագահ Բորիս Ռեզնիկը բարձրացրեց։ В Армении немножко коробило то, что, так сказать, вот молодые ребята не говорят по-русски. Ոչ թե ուզում ենք տարածել ասած, այլ այնպես է դասավորվել, որ կապվածության պատճառով Հայաստանում միշտ իմացել են ռուսերը։ Связано, что всегда в Армении знали русский язык. Բայց ռուսերենի լավ իմացությամբ եւ ռուսասեր հայաստանցիներ մոսկովյան հյուրերն այս անգամ Երևանում հանդիպել էին։ Պետդումայի ԱՊՀ Եվրոինտեգրման եւ հայրենակիցների հարցերով հանձնաժողովի փոխնախագահը մի պատմություն պատմեց։ Փողոցում լսելով իրենց ռուսերեն շփումը մի հայաստանցի ասել էր. «Հայերը ձեզ հավատում են, մի թողեք մեզ»։ Լեբեդևը նաեւ իր պատասխանը փոխանցեց. «Չեք հավատա, մենք հենց դրա համար ենք այստեղ, ոչ միայն չենք թողնի, այլև միշտ ձեզ հետ կլինենք»։ Мы вас верим. Мы армяне. Не бросьте нас. Вы, говорит, не бросьте нас. Я говорю, вы поверьте, вы даже себе не можете поверить, мы как раз здесь для того, чтобы мы не просто не бросили, а мы всегда будем находиться с вами. Պետդումայի խոսնակի խորհրդական Միխայել Գրոտովը կարծում է, Հայաստանի ինքնիշխանությունը սահմանափակում էր Եվրասիական միության հետ ասոցացումը, բայց ոչ Եվրասիական ինտեգրումը։ Եթե Եվրոպան իր փողերն ու տեխնոլոգիաները Ղազախստանի, Ռուսաստանի ռեսուրսների հետ չմիավորի, անմրցունակ կդառնա։ Мы хотим интегрироваться с Европой на равных. Мы хотим, чтобы у Армении были такие же права в отношении сотрудничества с Европой, как у Норвегии. И это можно сделать, если Армения вместе с Россией и с Казахстаном. Если в одиночку, ну извините, сил не хватит, понятно. Մենք ուզում ենք ինտեգրվենք Եվրոպայի հետ, բայց հավասարը հավասարին։ Մենք ուզում ենք, որ Հայաստանն էլ ունենա այդ հնարավորությունը Ռուսաստանի, Ղազախստանի հետ։ Միայնակ կներեք, չի կարող։ Գրոտովը Ուկրաինայի եւ Մոլդովայի ժողովրդի ճակատագիրներ էր վճռել, վերջը կարծում է Եվրասիական տնտեսական միություն անցալու։ Мы видим ситуацию в Украине. Я, кстати, уверен, что всё равно народы этих государств, они тоже придут к евразийской интеграции. Խորհրդանը Հայաստանի հասարակության հայելին է, այսօրվա քննարկման ժամանակ այս տեսակետը պաշտպանեց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյան։ Армянское общество полностью понимает и поддерживает тот политический курс, который ведет Армения. Հայաստանի հասարակությունն ամբողջությամբ հասկանում եւ սատարում է Հայաստանի վարած քաղաքական կուրսը։ Արտակ Դավթյանը փոխանցեց խորհրդարանում անցած շաբաթ հնչած մտահոգությունները ինքնիշխանության կորստի, միգրացիայի եւ լեզվի խնդիրների Հայաստանի տնտեսական աճի մասին։ Առանցքային հարցերից համարեց նաեւ Ռուսաստանի տնտեսության վիճակը։ Անցած շաբաթ կայացած քննարկումների ժամանակ նաեւ կարծիք էր հնչել, թե Ռուսաստանի կործանվող տնտեսությունը իր հետևից կտանի նաև Հայաստանը։ Ռուսաստանին թաղելը Գրոտովը ճիշտ չի համարում։ Ռուսաստանում Եվրամիությունից լավ վիճակ է, բացի այդ Ռուսաստանը ադապտացիայի կենթարկվի հսկայական ներքին ռեսուրսներում։ Ну, в России ситуация лучше, чем у Европейского Союза.